Ընդհանրապես պաշտպանության բանակի վերաբերյալ, նայեք, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կառուցվածքը հետևյալն էր. Կազմված էր պաշտպանության բանակից, մեկ էլ այն բանակային կորպուսներից, որոնք որ անմիջապես գտնվում են ՀՀՊՆ ղեկավարության ներքո. Պաշտպանության բանակը ըստ էության կազմում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սիրտը, որովհետև ամենից մեծականակն էր, ամենից ուշադրությունը հիմնականը գտնվում էր պաշտպանության բանակի վրա, որովհետև հիմնական հարվածի ուղղության վրա են գտնում, ամենավտանգված տեղամասներ, դրա համար պաշտպանության բանակի զինծառայողը լինելը մի քիչ ավելի պատվաբեր էր համարվում։ Եվ մեր բոլոր այն հայաստանի քաղաքացիները, մեր զինվորները, ովքեր որ ծառայությունը ժամկետային անցել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակում, իրենք իրենց ծառայության ժամկետը ավելի պատվով եւ փառքով են նշում։ Հիմա հարց առաջանում, հետագայում եթե մենք մեր սպաների ծառայությունը արհամարում են, կարող է հետագայում նաև օրենք անեն եւ այդ զինվորների երկու տարվա զինծառայությունը համարեն զրո, այսինքն նրանք համարում են պարտադիր ժամկետային ծառայություն չանցած, քանի որ ծառայել են պաշտպանության բանակում։ Նույն այդ հարցը բարձրաձայնն էլ ենք, հիմա բարձրաձայնում ենք, հիմա հավաքվել ենք սես բոլորը պայստազորի սպաներին, բոլորը տարբեր ժամանակ անցած, մեկը հաշմանդամ, բազմաթիվ վիրավորվածություններ տեսած, 3-4 պատերազմված զովածների ընտանիքներով։ Հիմա հարցը առաջամ, մենք հասել ենք ստեղ, կանգնել ենք մի շարք դժվարությունների առջև, վարձով բնակարաններ, աշխատանքի փնտրտուք, երեխաների ուսում, այդ ամենը սա սոցիալական խնդիրներ է, բա մենք մեր 20 տարի առնվազն 20 տարի երկարամյա ծառայությունը տարել ենք հետագայում, որ մենք դրա դիմաց վարձատրենք։ Ես անձամբ կրթություն եմ ստացել Հայաստանի Հանրապետության ռազմական ինստիտուտում, պաշտպանության նախարարության, այդտեղ ես կնքել եմ պայմանագիր, որ այսքան ծառայության դիմաց անցնելու ես թոշակի, ես իմ ծառայությունս կատարել եմ պատվով, ավարտել եմ պարտվով, կրթվել եմ պարտվով, կարմիր դիպլոմով ավարտել եմ, միջազգային հարթակներում նենց եմ արել, որ ՀՀՊՆ-ի զինծառայողները փայլեն։ Հիմա ինչ է ստացվում, մեր 20 տարվա ծառայությունը ընդհանուր դարած զրո։ Ինչի համար մենք այդ հարցը բարձրացնում ենք, ինչի համար եք մեր արհամարում մեր 20 տարվա ծառայությունը։ Տարբեր զորամասերում, սկսած 2-րդ պաշտպանականից ավարտած մինչև կենտրոնական պաշտպանական շրջան ֆիզպատարության պետի պաշտոնում։ Իսկ պատերազմի ժամանակ եղել եմ հետախուզական վաշտի հրամանատար։ Այո։ Ուղղակի հարցը նրանումն է, որ մենք ցանկացած զինվորական պաշտոնի գնալուց առաջ խաղացման կամ հետագայում սպայական դասընթացների վերապատրաստման կրթություն ստանալու նպատակով մեր բոլոր հրամանները, եթե չգիտենք մեր անձնական գործերից կի պահպանվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը, մեր տվյալները պահպանվել է թե ոչ, բայց մեր բոլոր հրամանները ՀՀՊՆ-ի հրամաններ էին, բոլորը։ Ստացվում այնպես, այն ժամանակ, եթե մենք պետք էինք, հանդիսանում ենք Հայաստանի Հանրապետության զինծառայող, իսկ հիմա ոչ։